Մեր նոր ծրագիրն է, անպայման հունիսի 7-ին չենք մոռանում գնալ ընտրություն։ Մոռանալու չի, ես անհամբեր Բոլորով, բոլորով։ Լավ եղեք։ Լավ եղեք, դուք լավ եղեք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ուզում ենք տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք Հայաստան մեսից, մեզ պիտի ուզում Մենք ձեզ հետ ենք։ Շնորհակալ ենք ձեր աջակցության համար, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր կատարած հսկայական աշխատանքից, մեր բոլոր Մենք ենք շնորհակալ ձեր գնահատանքի համար։ Օգնություն, ուժ։ Շնորհակալ ենք։ Լավ մարդիկ ձեր կողքին են։ Շնորհակալ ենք, շատ ապրեք։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բակի համար։ Անցած տարի մեր երեխեքը որ կան, սղարանը դեր սարքել ենք։ Անձամբ ինձ համար եմ շնորհակալություն հայտնում, որտեղ նորեն ստենդավորել եւ լրիվ անցել։ Ձեզ առողջություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք պարոն Նիկոլ Փաշինյանին, բոլորին, խաղաղության համար։ Իրականում Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշող լինելը ես ձեզ վստահեցնում եմ, որ ոչ բոլորի սրտերով է։ Շատ մարդիկ չեն ուզում, որ դուք լինեք որոշողը, շատ ուժեր չեն ուզում, որ դուք լինեք որոշողը, եւ ասեմ, նույնիսկ այլ երկրներ կան, որ չեն ուզում, որ դուք լինեք որոշողը։ Իրանք ուզում են ուղարկեն մեր երկիր էմիսարներ, այդ մարդիկ գան, կիսագրագետ հայերենով ինչ որ բառեր արտասանեն կամ դա էլ չկարողանան անել, իրենք դառնան երկրի ղեկավար ու իրենք ու այդ երկրները միասին որոշեն մեր երկրի ճակատագիրը ու մեր երեխաների ճակատագիրը։ Ուրեմն հունիսի 7-ին գնալով ընտրատեղամասեր, վերցնելով 16-րդ քվեաթերթիկը, վերցնելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քվեաթերթիկը, մենք այդ բոլոր մարդկանց ուղարկում են ետ իրենց հայրենիք, իրենց իրական հայրենիք, եւ տեր ենք կանգնում մեր երկրին, եւ տեր ենք կանգնում մեր երեխաների ապագային, եւ տեր ենք կանգնում խաղաղությանը։ Խաղաղությանը մոտենալ մեր տունը, կպարթնչի աշխարհ։